Adobe հնարավորություն ունի կարգավորելու ինչպես վրձնի, այնպես էլ Paint բակետի աշխատանք։ Դա կարելի է անել երկու անգամ սեղմելով Leaf Paint բակետ գործիքի վրա, և մենք կունենանք Leaf Paint Bucket Option վահանակը, որտեղ դուք տեսնում եք կան կարգավորումներ, որոնց օգնությամբ մենք կարող ենք ինչպես ակտիվացնել Paint Fills-ը, այսինքն ներքին տիրույթների ֆիլերի գունափոխումը, այնպես էլ Paint Stroke, այսինքն հնարավորություն ներկելու և աշխատելու ստրոկերի հետ։ Այստեղ մենք կարող ենք ակտիվացնել Cursor Switch Preview, որը թույլ է տալիս մեզ անջատել կամ միացնել այդ գույնային 3 քառակուսիները, որը հնարավորություն է տալիս մեզ տեսնել այն գույները, տեքստուրաները և գրադիենտները, որով մենք ուզում ենք լցնել տիրույթները, և այստեղ կա highlight-ներ, այսինքն երբ որ մենք անցնում ենք համապատասխան Paint Bucket կամ Selection Tool-ով մեր Leaf Artwork-ի մակերույթի վրայով, և այս կարմիր գույնով ներկվում են այն տիրույթները, որով մենք կարողանում ենք տեսնել ընտրված տիրույթները։ Օրինակ, եթե մենք հիմա դնենք կարպույտ և մեծացնենք նրա չափը մինչև 17 point, ապա մենք, եթե անցնում ենք այս տիրույթների վրա, դուք տեսնում եք, որ մեր այս հատվածները ներկվում են ավելի հաստ գծերով։ Եթե մենք այժմ տեղափոխվում ենք գծի վրա, դուք տեսնում եք, որ մեր Paint Bucket-ը վեր է ածվում վրձնի, որը մեզ ասում է, որ այժմ մենք գտնվում ենք փաթի վրա և հնարավորություն ունենք ներկենք այդ փաթը համապատասխան ըստ նրա լայնության։ Եթե մեր մոտ այս կարգավորման մեջ անջատված է համապատասխան Paint Stroke կամ Paint Fill կարգավորումը, և մենք աշխատում ենք միայն ֆիլով, եթե մենք ցանկանում ենք փոխել այն վրձնի, ապա մենք պետք է սեղմենք Shift-ը, և այժմ դուք տեսնում եք, որ մենք ստանում ենք հնարավորություն ներկել այդ ստրոկերը։ Եթե մենք հիմա մեծացնենք այս սրա չափը, սեղմենք Shift-ը և ներկենք, դուք կտեսնեք, որ մենք ներկեցինք այս չափի լայնությամբ ստրոկերը։ Նույնը, եթե մենք կարգավորումից անջատում ենք Fill-ը և միացնում ենք Stroke Bucket-ից, փոխել նրան վրձնի և աշխատել Stroke-երի հետ։ Այս նույն կարգավորումները մենք կարող ենք տեսնել Leaf Paint Selection Tool-ում, որ դուք հիմա տեսնում եք, և այն հնարավորություն է տալիս աշխատել այս օբյեկտների հետ։ Leaf Paint-ով աշխատելիս մենք կարող ենք ներկել նաև տառերը, բայց նախքան նրան վերածել Leaf Paint խմբի, այսինքն type-ը վերածել Leaf Paint խմբի, մենք պետք է կոտրենք այս տառերը, քանի որ Leaf Paint-ը մեզ թույլ չի տա ձևափոխել տառերի խումբը, այսինքն type-ը Leaf Paint Artwork. Դրա համար մենք պետք է ընտրենք Type Create Outlines, ստեղծենք այս մեր տարերից outline-ներ, այսինքն առանձնացնենք Fill Stroke-ից, և միայն դրանից հետո, եթե մենք ընտրենք Leaf Paint Bucket Tool-ը և սեղմենք նրա վրա, ապա դուք կտեսնեք, որ մեր տարերը և ստրոկերը այժմ իրենից ներկայացնում են Leaf Paint, և մենք կարող ենք համապատասխան ներկել ինչպես ստրոկերը, այնպես էլ այն մասերը, որոնք գտնվում են այս մեր խմբում առանձին-առանձին։ Սա թույլ է տալիս հեշտությամբ ներկել տառերը տարբեր գույնի
եւ ստանալ հետաքրքիր դիզայններ։ Բացի դրանից, մենք կարող ենք աշխատել նկարների հետ, այսինքն, եթե մենք ունենք օրինակ այս նկարը եւ մենք այս նկարը ընտրելով անենք նրան trace, համապատասխան ընտրելով այն ռեժիմը, որը ստեղծում է ավելի քիչ կետեր, եթե մենք հիմա նրան անենք expand եւ ընտրենք leaf paint bucket tool-ը, ապա դուք տեսնում եք, որ մենք կարող ենք ընտրելով այս տարբեր միջակայքերը նաեւ ներկենք մեր նկարը համապատասխան օգտագործելով leaf paint խումբը եւ նաեւ աշխատելով վրձինով։ Այսպես կարող ենք մենք գունավորել ցանկացած նկար ըստ մեր ցանկության եւ ստանալ հետաքրքիր որոշումներ raster նկարներից։ Ինչպես նաեւ այս գործիքով, եթե նախական ձեզ տրվում է որևէ մի սքեթչ, ապա դուք կարող եք տեղադրել նրան Adobe Illustrator-ի մեջ եւ վերածելով leaf paint խմբի կարող եք նրան ներկել համապատասխան CMYK գույներով եւ տալ տպագրության։